Այսօրն ինոսմին դայի Շրջանի Եֆրեմովկա գյուղում դեղի էր ունեցել արտակարգ պատահարժը, դեղի էր ենթարկվել Չոթագոբելյանի բնակարանը։ Մինչև հրշեջարարության մեքենայի դեղ հասնելը գյուղացիները հավաքվել և հրդեհ հմարել էին։ Բավականին մեծ վնաս էր հասցվել Գոբելյանների բնակարանին։ Ոքեր են ծամիքանի եղի, դորեն պաժարի դեղի։ Պաժարնիքները չէ, մինչև եկան, մենք մարեցինք։ Այստե գո եմ, իրենց են այմ գորդեզ եկան։ Մարել էին, ինչև եկան։ Սաղ գեղացիկ հավաքվան քանդեցին գերիշը, ջուրլեցին փոքր երեխաներին հետ, դոր բաժարնին եկավ, արդեն մարել էր։ Շատ լավ օգնեց ժողովուրդը, եթե ժողովուրդը չելեր, երևի այդ մարդուն գերիշը վարիշ։ Մինչև բաժարնին եկավ, ժողովուրդը սաղ մարել էին, քանդել էին, ամենը վեվոր ինչ հնավորություն ունի, այդ հնավորության չափ մարեցին, օգնեցին։